Դելի հայանակիցներ, ինչպես գիտեք, Լուսاور Հայաստան կ Consular Grassenyak-ում մենք կազմակերպել ենք խորհրդատվություն, հեռախոսազանգերի եւ նաեւ օնլայն կապի միջոցով այն քաղաքացիների համար, ովքեր ունեն բազմաթիվ հարցեր կապված կառավարության կողմից հաստատված սոցիալական ֆաթետների հետ։ Եվ այս օրերի ընթացքում ամեն օր մոտարապես ոչ միայն 2000 զանգ սպասարկվում է Լուսاور Հայաստան կ Consular Grassenyak-ում։ Նախ ուզում եմ ներգուցում խնդրել բոլոր այն քաղաքացիներից ովքեր զանգել եւ չեն կարողացել կապվել, որովհետեւ մի քանի հերախոսի համար ուղակի աննար է հազարից ավել քաղաքացիների спасаկել։ Սակայն մենք շարունակում ենք աշխատել։ Այդ ընթացքում հավաքագրված խնդիրները բոլոր այն քաղաքացիների, ովքեր իրենց ճապանիչներով չեն համապատասխանել կառավարության կողմից հաստատված ծրագրերին, մենք ներկայացնում ենք հրապարակային եւ նաեւ գրավոր են ներկայացնելու կառավարությանը, որպեսզի այս ծրագրերը խմբագրվեն, ընդլայնվեն velay mas tavorven vorpesi bolor karikavor Hayastani hanapetutsyan khakhatsner ovker tujelen koronavirisov parmanorvast tntesakan khntinerits bolorin hasni adjaktsutyun dralyusi nerkh petki hasem vor menk haytnaberelenk vor karavaratsyan komits hastatvats pathetnerov esteyutsyan ayn chapanishner evorunkor kan karogen nayev adjaktsyun stanal nranq ovker ashatumen khakhatsya iravakan paymanagrov sakain Զույգ զեկուցումն այնպեսին է, որ խոսքը գնում է հրամանագրված աշխատողների մասին։ Եվ մենք նաև կառավարությանն առաջարկում ենք, որ Ղազախստան իրավական, այսինքն ծառայությունների մատուցման պայմանագրով աշխատող այլ քաղաքացիները նույնպես կարողանան հնարավորություն ունենալ, այսինքն ճափանիշը փոխվի, հնարավորություն ունենալ այս աջակցությունից օգտվել ու հնարավորություն ունենալու, որ այս օլերին իրենք դժուղել են այս խնդիրներից, պետական աջակցությունը ստանան։ Առաջինը որը ցկսված ասել ենք, որ պետական աջակցությունը պետք է օր առաջ հասնի քաղաքացիներին։ Մենք տեսնում ենք, որ on-line լրացման ձևերի եւ նաեւ համակարգի մշակման հետ կապված դուք խնդիրներ կան։ Հիմա այլ քաղաքացիները սпасում են, նրանք ովքեր լրացել են, համապատասխանում են, սпасում են իրենց աջակ Հայես Արումով կարողավարիչն է կոչ են կարել հնարավորինս արագացնել որովհետև մարտի բազմաթիվ սոցիալ-տոնտեսական խնդիրներ ունեն ընդထում ինչև բնակարանի վարձը վճարելու եւ նաեւ կոչ են կարել որ այն քաղաքացիներ ովքեր բնակարանը վարձով են վարձակալում եւ չեն կարող ու վարձը վճարել հնարավորություն տրվի ինչ որ ժամանակ որ նրանք կարողանան հետագայում վճարել այս բոլոր խնդիրներին մենք դիրապետում ենք եւ վերջին հարց ու պատասխանի ժամանակ կառավարությանը նայ բացացրել են արտագնա աշխատողների խնդիրը որ մենք գիտենք ցյուղեր կան որ մարդիկ ուղակի ամոչ ցյուղով արտագնա աշխատանքով են ապրել եւ հայաստան ֆինանսական աջակցություն ուղարկել եւ կառավարությունը առաջարկել են նաեւ քաղաքացիների այս հատվածի մասին նույնպես մտածել եւ ծրագրեր հաստատել